Հայաստանի հանրապետությունը ստեղծվել է Ղարաբաղի անշարժման արձնքում։ Հայաստանի հանրապետությունը ունի առակելություն դեր կանգնել Արցախին։ Եթե մենք հրաժարվում ենք այդ առակելությունից, վերանում է Հայաստանի հանրապետության գոյության իմաստը։ Հետևաբար Արցախը հիմա այնտեղ պայքարելով պահում է Հայաստանի Հանրապետության գոյության իմաստը հի ու հիմա մեծ բարձր ծափարություններով ողջունենք Արցախի ավելի բարձը Արցախ Անգելի այնակիցներ Այնինչ հիմա տեղի է ունենում Արցախի հետ կոնկրետ ազգային պետական դավաճանության հետևանք է այդ դավաճանությունը ունի որ տեղ հասছে 2022 թվական հոկտեմբերի 6 Պրահա Նիկոլ Փաշինյանը երբ որ հայտարարում են դավաճան եւ այլն շատ կոնկրետ դավաճանական դրսեւորում ցույցաբերել է հենց այդ ժամանակ նա համաձայնել է Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս Եվ դրա հետևանքով է որ աշարված է Արցախը եւ ցեղասպանության yezlin են կանգնած մեր 120 հազար հայնակիցները նրա համար հիմա կա երկու տարբերակ կամ Հայաստանն ու Արցախը չլինեն եւ ինքը իր քաշին ֆրկի կամ հակառակը Ամենց խնդիրն այն է, որ ինքը շատ լավ հասկանում է, որ դատվելու է Հայաստանի ու Արցախի անվտանգության համար սպառնալիք ներկայացնելու հոդվածով եւ պետական դավաճանության հոդվածով։ Շատ լավ հասկանալով Որ պետք է դատվի։ Նա Հայաստանը դիտարկվում է որպես турքական ազդեցության գոտի, քանի որ դիտի, որ միայն այդ դեպքում չի դատվելó։ Մեր խնդիրը դոլարից խնդիրը պետք է լինի Հայաստանում նոր իշխանության ձևավորումը Այնուհետև մեկ տարվա ընթացքում արտահերտ խորթանական ընտրությունների անցկացումը որովհետև այս իշխանությունը չի ներկայացնում Հայաստանին չի ներկայացնում Հայաստանի քաղաքացին եւ մենք նոր իշխանության ձևավորում կունենանք լեգիտիմ իշխանություն որը հանձ կգա Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության շահերի պաշտպանությամբ եթե իշխանության մեջ կան որոշակի ողջամտության փշրանքներ ունեցողներ իրենք էլ պետք է նպաստեն Հայաստանում իշխանապահություն իրականացմանը քանի որ միայն այդ դեպքում է հնարավոր վերացնել անվտանգային սปառնալիքները Դոլորից խնդիրը պետք է լինի նոր իշխանության ձևավորման միջոցով ապահովել Պրահյան գործընթացից դուրս գալը որովհետև հիշեք Պրագայում է Լաչինի միջанցքը փակվել հետեւաբար պետք է մենք հետ պատտեսնենք դա մեր ռազմավարական դաշնակիցներից ստանանք աջակցություն այդ դեպքում Եվ նոր անցնենք մի այն հետագա ցաներ բանակցային գործընթացի եւ խաղաղության ապահովմանը։ Համաձայն եք։ Եվ ես մեկ անգամ բարձր ծափահարություններով